Վայելի սեն կասում բոլոր այն հեռուստատի տողներին, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին, եթերում բաց սենյակն է, հարգելի հեռուստատի տողները, այսօր ձեզ համար մեծ սիրով աշխատելու են Անահիտը եւ Արփինեն։ Բարի լույս Անահիտ։ Բարի լույս Արփինե, բարի լույս հարգելի հեռուստատի տողներ, բարի լույս աբաց ու բոլորին մաղթում ենք հաճելի, թեթև, ուրախ ու հետաքրքիր աշխատանքային շաբաթ։ Եվ մաղթում ենք, որ հենց այս վարկյանից սկսած ձեզ համար ամենաանհասանելին լինի հասանելի եւ բոլոր ձեռքբերումները, ձեռքբերումների մասին կարողanak լայն պայծառ ժպիտով արդեն խոսել օրվա Այո, այսօրը թերևս հաստատ հետաքրքիր կլինի մեր հեռուստատիտողների համար, քանի որ նրանց համար պատրաստել ենք հետաքրքիր նյութեր կենդանիների մասին, այնպես որ սիրելի հեռուստատիտողներ, մնում եք Ֆորտունա մարզայինի եթերում եւ հետաքրքիր նյութերը մատուցվում են ձեզ։ Եվ այսպիսով հարգելիներս, կենդանիները կազմում են բջջային օրգանիզմների կայսրության, կորիզավորների վերնաթակավորության երրորդ թակավորություններից մեկը։ Ի տարբերություն բույսերի, կենդանիներն աճում են միայն կյանքի սկզբնական շրջանում, նրանք չեն կարողանում ինքնուրույն օրգանական նյութեր սինթեզել։ Հաշտված են ակտիվ շարժունակությամբ եւ տարբերվում են կառուցվածքային եւ կենսաքիմիական մի շարք առանձնահատկություններով։ Եվ թերևս կարող ենք նշել, որ կենդանիներն առաջացել են 1-ից 1.5 միլիարդ տարի առաջ։ Եվ աշխարի բոլոր անկյուններում գտնվում են կենդանիներ, տարբեր դասի ներկայացուցիչներ, ճորանապատայինից մինչև ցամաքային ու մերձարևադարձային անտառներում կարելի է զանազան եւ տարաբնույթ կենդանիների հանդիպել։ Կենդանիների մեծամասնությունը բուսակերեն, ինչպես եւ ձիերն ու խխունջները, իսկ մի մաս ավելի ճիշտ մի երկրորդ մասը արուցները եւ շնաձկները իհարկե գիշատիչ են եւ բնականաբար ծնվում են կենդանիներով։ Մնացած երրորդ խմբի ներկայացուցիչները ամենակեր են, ինչպես մարդը եւ որթերը, եւ ծնվում են այն ամենով, ինչը որ պատահում։ Այո։ Նաեւ գոյություն են լեշակերներ, ինչպես անգղները եւ որոշարդեր, ովքեր ծնվում են սատկած կամ մահացած բույսերի մնացորդներով, մասերով։ Այո։ Որքան էլ որ բնությունն իշտ տարբեր տարերքների մասին կարող է խոսել նաև հենց կենդանիների, միգուցե նաև ձևափոխման, էվոլյուցիոն շրջանով պայմանավորված, մենք այս ամենի մասին այսօր փորձենք իմի բերել եւ փոքրիկ տեղեկություն, թե կենդանական աշխարհն ինչ է իրենից ներկայացնում եւ ինչ է տալիս նաև բնությունն այս ուղղությամբ, մենք խոսենք ծրագրի հենց այսօրվա հատվածներում։ Այո, իսկ այժմ պետք է լսենք գեղեցիկ երաժշտական կատարում, այնուհետև ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր կենդանիների մասին, որոնց մասին թերևս դուք չեք լսել։ Ահա, մնացեք մեզ հետ։ Օրը բարի է, հարգելի հեռուստատիտողներ, քանի որ միացել եք Ֆորտունա մարզայինին, շնորհակալություն ենք հայտնում ձեր ընտրության համար եւ փոքրիկ հիշեցում, որ կարող եք մեզ հետեւել նաեւ on-line հարթակներով www.fortunatv.am եւ YouTube-յան մեր կայքում Ֆորտունա 1TV։ Այս բաժնում սիրելի հեռուստատիտողներ, ձեզ ենք ներկայացնելու հետաքրքիր այնպիսի կենդանիների մասին, որոնց մասին թերևս դուք չգիտեք, եւ այսպիսով առաջինը կապտավուն եղնիկն է։ Չի Անահիտ։ Այո, եղնիկները, եղնիկներ շատ տեսած կլինեք հատկապես գուցե նաեւ ֆիլմերում, չէ՞։ Բայց այս կապտավուն եղնիկ այն տասնյակի մեջ է մտնում, որը տարօրինակ կենդանիների ցանկում է եւ համաշխարհային կենդանական աշխարհի մասն է խոսք գնում։ Այո, եւ հատկապես կապտավուն եղնիկներ կարող են հանդիպել Չինաստանում։ Միշտ սիրուն կլինեն։ Եթե եղնիկան էլ կապտավուն։ Նրանց հիմնականում կարելի է միայնակ տեսնել կամ շատ հազվադեպ դեպքերում զույգերով, այս արարածները բավականին ամաչկոտ են եւ առանձնանում են իրենց շանիկներով։ Այ եղնիկը առանց այդ էլ շատ գեղեցիկ է, իսկ կապույտ եղնիկը արդեն նրբություն կբերի, չէ՞ իր հետ։ Եվ որ ասում են ճպճպ աչքերով մի նայես, չէ՞։ Խնդրում հագեր ռեժիսոր ճպճպ աչքերով, այ այստեղ։ Ասում եղնիկի աչքերով։ Դե լորացնեն են այդպես ասում, աստղաքիթ խլուրտ։ Այս արդեն ինձ չհետաքրքրեց արդինը։ Աստղաքիթ քիթ խլուրտները, փոքրիկ խլուրտներ են, որոնց կարելի է գտնել Արևելյան Կանադայում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, խոնավ ու ցածրադիր վայրերում։ Խլուրտ այն էլ աստղաքիթ։ Չէ, Անահիտ, բայց ասում եմ բավականին հետաքրքիր կլինի։ Դե նա քեզ է։ Եվ այսպեսով սիրելի հեռուստադիտողներ, հարավային կետ դելֆին, հարավային կետ դելֆին։ Ես չեմ հասկանում, ինչի ես դու ներկայացում իմ սիրելի կենդանիներին։ Այդպես է ստացվել, Անահիտ։ Այդպես է ստացվել։ Այո։ Հարավային կետ դելֆինը դելֆինների փոքր տեսակ է, որին կարելի է գտնել հարավի հեռու զով ջրերում։ Նրանք ունեն տեսանելի ատամներ կամ թիկնային թևիկներ, սակայն առանց դրանց էլ գեղեցիկ ջրային ցատկեր են կարողանում կատարել։ Պանտագոնյան մարա, սրանք բուսակեր կրծողների տեսակներ են եւ հանդիպում են միայն Արգենտինայի որոշ շրջաններում, ուրիշտեղ նրանց չեք կարող գտնել։ Ահա, սա քո սիրելիներ։ Չէ,
Պինգվիններին սիրելին, պինգվինաշ են։ Այո։ Եվ կարծում եմ, թե շատ հեռուստատիտողներ այս պահին հայտնի ֆիլմը, մուլտֆիլմը հիշեցին, թե պինգվինաշ են։ Այո։ Երբ խաչեր են գնում, այն գնում, այս պահին առաջարկում ենք վարսահարդարում։ Սիրելի հեռուստատիտողներ, եթե ունեք սիրելի կենդանիներ եւ ձեր սեր այդ կենդանիների նկատմամբ, եթե իգական սեր ներկայացուցիչներ եք համոզված են, որ զարդերի տեսքով եք այն ներկայացնում, գուցե հագուստի տեսքով, իսկ ահա փոքրիկ երեխաները սիրում են այցելել կենդանաբանական այգիներ մասնավորապես եւ փորձում հասկանալ, թե նա ինչպես է ուտում, նա ինչպես է խաղում, նա ինչպես առհասարակ ծնվում։ Մենք դժվար կարողանանք այնպիսի կենդանիներին փորձել հասկանալ, թե նրանք ինչպես են ապրում, որովհետև նրանք ամենատարօրինակների շարքերում են գտնվում եւ շատ հեռու են մեզնից։ Եվ այսպես խոսենք հաջորդ կենդանու մասին, որը ամենատարօրինակների 6-րդն է։ Ես ասեմ, Արփինե։ Այո, իհարկե, Անահիտ։ Միգուցե քո սիրելին։ Մարխորը, ոչ, մարխորը վայրի այտերի մի տեսակ է դժվարին սիրելին այտերին։ Որին կարելի է հանդիպել Աֆղանստանում եւ Պակիստանում։ Այս կենդանիները բնության պահպանման միջազգային միության կողմից դասակարգվել են որպես ոչնչացման վտանգի տակ գտնվող կենդանիներ, քանի որ ընդամենը 2550 մախորներ կան աշխարհում, այնպես որ ոչնչացվում են նրանք։ Այո, կգրվեն գրքում եւ կփորձեն գոնե պահպանել։ Եւ այսպեսով հարգելի հեռուստատիտողներ, 7-րդ հորիզոնականում Բաշավոր գայլն է։ Բաշավոր գայլերի կարելի է հանդիպել հարավային Աֆրիկայում։ Նրանք հիմնականում ապրում են մարգագետիններում, սակայն նրանք ոչնչացման ես չեն գտնվում։ Չեն գտնում։ Այո, մեր որ չեն գտնում։ Լավ, փարքաստո։ Սիրելի բարեկամներ, սովորաբար իգական սերի ներկայացուցիչներն են այսպես խուսափում ձկնատեսակներից, բայց չգիտեմ, թե ձուկը սմտակարգում որքան օգտակար է, չեմ կարծում, որ լամպրեյը որպես ուտեստ օգտակար կլինի, այնուամենայնիվ օգտակար է լսել նրա մասին։ Լամպրեյները առանց ծնոտի ձկներն են, որոնք ներծծում են ձկների կամ մարդկանց արյունը։ Ոյ, սրանց ֆիզիկական կառուցվածքը ոչ մի փոփոխության չի ենթարկվել ինձ գոյության 300 միլիոն տարիների ընթացքում։ 300 միլիոն տարի։ Այսա առհասարակ հետաքրքիր է։ 300 միլիոն տարի այս ձկնատեսակների գոյությունը նույնն են, այսպես ջահել, դիվանում են։ Եվ այսպեսով սիրելի հեռուստատիտողներ, 9-րդ հորիզոնականում հետաքրքիր կենդանիների ջիրենուկն է։ Ջիրենուկները այցքաղների երկարավիս տեսակ են, որոնց կարելի է գտնել արևելյան Աֆրիկայում։ Նրանք կանգնում են հետևի վերջույթների օգնությամբ, որպեսզի սնվեն թփերի կանաչով։ Արփինեմ, քեզ նազարին սիրում ես։ Նայած նրա ինչը, վախկոտությունը չեմ սիրում։ Ես կարողանում եմ ճոնջերին սպանել։ Այ այդ պորցենալու մի փոքրիկ մասը մի գուցե։ Գիտես որ ամազոնյան թակավորական ճանճասպան անունով գոյություն ունի, որի արմատները քաչ նազարից են եկել։ Այո, հաստատ այո։ Ամազոնյան թակավորական ճանճասպանների անունից կարելի է գուշակել, որ հանդիպում են հենց որտեղ ամազոնում, բարեկամներ, նրանք մոտավորապես 15.5 սանտիմետր հասակ ունեն եւ հիմնականում սնվում են միջատներով։ Չէ, հաճեր։ Չէ, Amazon-ում ստացվեց։ Այսպեսով սիրելի հեռուստատիտողներ, շարժվում ենք առաջ եւ տեսնենք, թե ինչ գեղեցիկ տեսանյութ է պատրաստել մեր գործընկերուհի Անին։ Գնացինք։ Պասենյակը շարունակում է իր ընթացքը, հարգելի հեռուստատիտողներ, Լորու Մարսպետանի գործընկեր եւ բարեկամ Ֆրանսիայի Հանրապետության Պրոնվաս Ապկոտազյուր ռեգիոնի խորհրդի նախաձեռնությամբ յուրաքանչյուր տարի անց է կայացվում ուսանողական գարուն։ Լորու Մարսպետանի նախաձեռնությամբ եւ հատուկ առաջարկությամբ ուսանողական գարունին ամեն տարի մասնակից են լինում Լորու Մարսի տարբեր տարածաշրջանի պատվիրակությունները եւ այս անգամ բախտը վիճակվել էր Սպիտակի, նշենք, որ այս ծրագրով Ֆրանսիայի Մարտեն իսկ եղել է Ստեփանավանը Ալավերդին։ Հիմա նաև Սպիտակից մեզ մոտ հյուրընկալված ներկայացուցիչները պետք է խոսեն տպավորությունների մասին, ինչպիսին է ուսանողական գարունը ֆրանսիական շնչով եւ բարի լույս ձեզ։ Բարև ձեզ։ Նախ ներկայացնենք մեր հյուրերին, հարգելի հեռուստատիտողներ, Քրիստինե Ափիցարյան, Վարի Լույս, Լուիզա, այո, եւ Լուիզա Պողոսյանը, ով Սուրեն Ավետիսյանի անվան ավագ դպրոցի ուսանողուհի է։ Վարի Լույս։ Եվ 11-րդ դասանի ուսանողներ, աշակերտներ, Սպիտակի Թիվոթերոր դպրոցից Գարեգին Ասատրյանը եւ Վազգեն Հակոբյանը եւս եղել են Ֆրանսիա գնացողների պատվիրակության կազմում։ Նախ ինչպիսին է ճանապարհ Սպիտակ Վանաձոր, հետո կգնանք Ֆրանսիա։ Այսօր։ Շատ հաճելի։ Առհասարակ սիրում եք
բացահայտել ճանապարհներ, ուղևորվել զբոսաշրջությամբ նաև։ Սիրում ենք մանավանդ, որ մեր հետ են մեր սիրելի մարդիկ, մեր ընկերները։ Հա, հիմա իրենք։ Հայրենի քաղաքում առավոտը դիմավորելը երևի թե տարբերվեց, հա, Ֆրանսիայում առավոտը դիմավորելուց։ Եվ ի՞նչ տպավորություններ էր։ Հնչեմ, երևի սուրճուց։ Այո, սկսենք սուրճուց։ Առավոտը Ֆրանսիայում։ Այո, ահա։ Չքնաղ էր, գեղեցիկ բնապատկերով։ Եվ ջերմեր, այո, շատ ջերմեր, այնտեղ բոլորը շատ ջերմ էին։ Հա, մենք մի քիչ ավելի խորանանք ծրագրի մեջ։ Ի վերջո ուսանողական կարոնը դա մի փառատոն է, որին մասնակից են լինում աշխարհի տարբեր երկրների ներկայացուցիչներ, այս անգամ 12 պետությունից, հա։ Այո։ Նախ ձեզ համար որքանով էր կարևոր ներկայացնել ի վերջո Հայաստանը, հայրենի քաղաքը, հայրենի մարզը։ Խնդրեմ, կարևորությունը եւ որ իմացաք, որ դուք մասնակից եք լինելու Մարսպետանի առաջարկությամբ, դուք մասնակից եղաք, ինչպիսին էր տպավորությունը, գուցե հուզմունք էլ կար։ Այո, շատ էի հուզվել, երբ իմացա, որ պետք է մասնակցի Սպիտակ քաղաքը։ Շատ պատասխանատու էր ինձ համար, մեծ պատասխանատվություն էր, եւ ընտրվեցին 6 աշխույժ երեխաներ, որպիսի մեր Հայաստանը այնտեղ ներկայացնենք բարձր մակարդակով։ Եվ քանի որ պետք է հայտի մեջ նշվեր, թե ինչ ենք ներկայացնելու, մենք ընտրեցինք պարը։ Եվ սկսեցին սովորել այն պարը, որ պետք է ներկայացնեի։ Եվ ինչ պար եք նպարել։ Պարը կոչվում էր Արցախ, եւ այս ընդհանուր միջոցառումը կազմակերպված էր ազատության վերաբերյալ, Արցախ եւ ազատությունը համընկան այդ առումով, եւ մենք ներկայացրեցինք Արցախ պարադը։ Ահա, եւ ինչպես էր դա կատարվում, լավ հասկացան, խորագիրը ազատություններ եւ տարբեր պետություններ ներկայացնում էին տարբեր կերպ։ Այո, տարբեր պետություններ ներկայացնում էին տարբեր կերպ, կարող էին հանդես գալ նորաձևության, թատրոնի, կինոյի, ֆոտոյի, ասմունքի, նաեւ կերպարվեստի մնագավառներում։ Յուրաքանչյուրը ներկայացնում էր այն, ինչ ինքը արդեն նշել էր։ Ամենասկիզբի, երբ որ դուք պետք է գնայիք արդեն երկրից դուրս, ինչ որ հայտեր, ինչ որ ծրագրեր, ինչ որ հարցումներ մասնակից եղաք այդ ամենին։ Այո, մենք նախքան գնալը պետք է պատրաստենք փաստաթղթեր անհրաժեշտ, եւ հայտերը պետք է լրացնենք մեր մասնակիցների անուններով։ Կար ինչ որ սահմանափակում եւ ինչ որ կանոնակարգ։ Այո, կանոնակարգ կար։ Կանոնակարգ կար, յուրաքանչյուր բնակավար, եթե ներկայացնում ես, յուրաքանչյուր այդտեղ կան նախ մասնակիցների քանակության սահմանափակում կար, մենք պետք է ներկայանայինք մաքսիմում 7 հոգով։ Եվ տևողությունն է նշվում պարի, եւ նշվում է, թե ինչ իրեր պետք է տանենք մեզ հետ եւ ինչ չպետք է տանենք։ Ինչպես նաեւ երաշտության համար նշված էր, որ պետք է տանենք, ասենք, USB բանալին եւ սկավառակով, որպեսզի բոլոր տարբերակներով ունենանք երաշտությունը։ Ահա, բարձր։ Լավ, հասանք արդեն Ֆրանսիա, դիմավորեցին ձեզ եւ այդ տպավորությունների մասին ուր շարժվեցիք եւ ինչ տեղի ունեցավ։ Մենք թրիչ կատարեցինք դեպի Փարիզ, այնուհետև Փարիզից թռանք դեպի Մարսել քաղաք։ Այնտեղ Մարսելում մեզ դիմավորեցին, որպեսզի ուղեկցեին Բրինյոլ քաղաք, որտեղ պետք է տեղի ունենար մրցույթը։ Մեզ դիմավորեցին շատ ջերմ, և միաժամանակ մի քանի երկիր արդեն այնտեղ հանդիպեցինք, նույն ավտոբուսով տեղափոխվեցինք։ Ահա։ Եվ ինչպես է շփումը երեխաների համար օտարազգի ձեր հասակակիցների հետ։ Հաստատ ֆրանսիացի ընկերներ ձեռք բերել, թե ոչ միայն ֆրանսիացի։ Ամենակարևորը հենց այս ժամանակահատվածում այն էր, որ մենք ծանոթացանք բազմաթիվ ազգերի հետ ու ձեռք բերեցինք նոր ընկերներ։ Շատ հաճելի էր շփվել այնպիսի մարդկանց հետ, որոնք լրիվ ուրիշ կերպ են մտածում, որոնց սովորությունները այլ են։ Ինչ կերպ են մտածում, որ հայ այդ կոնկերները դու այդ կերպ չեր մտածում։ Ավելի ազատ էին, բայց մենք էլ չենք տարբերվում դրանից։ Ինչ որ բան էի ուզում ասած, խնդրեմ։ Այնտեղ շատ է տարբերվում էր կրոնական, օրինակ մեծամասնությունը այնտեղ ընդունել էին մուսուլմանական կրոնը, ոչ թե քրիստոնեական, բայց այնտեղ իրենք տարբերություն չէին տնում քրիստոնեության ու մուսուլմանների մեջ, նրանք նաև են մարդում որպես մարդ կոչված են այստեղ։ Եվ այդ պատճառով ավելի շատ մտերմացանք իրենց հետ, քանի որ նրանք տարբերություն չէին տնում իրենց նույն կրոնի եւ մեր միջեւ։
Ճիշտ է։ Ես առիթ ունեցել եմ ներկալինել այնպիսի միջոցառումների ծրագրերի, որտեղ ձեր ուսուցչուհու մասնակցությամբ շատ լավ տիրապետում եք ֆրանսերենին։ Շփվում եք ֆրանսերենով, ինչ լեզվով եք շփվում վերջո երեխաներին։ Անգլերենով։ Շփվում ենք անգլերենով, քանի որ այնտեղ ոչ բոլորն էին խոսում ֆրանսերեն։ Իսկ ֆրանսիացի ընկերների վերջո ձեր բացիկ չէ՞ որ գնացել եք նրանց տուն։ Մարսելից ընկերներ ձեռք բերեցինք, ովքեր ներկայացնում էին թատրոնի բնագավառում ազատության վերաբերյալ։ Ամենաշատը տպավորություն գործեց ինձ վրա, ամենաշատը այն, որ ոչ մի սահման չկար, ոչ կրոնի, ոչ լեզվի, մենք այնպես էինք շփվում, կարծես թե ճանաչում ենք և շատ հարազատ ենք միմյանց հետ, շատ դա ինձ շատ դուր եկավ։ Արդեն երբ թե խոսենք հենց բուն միջոցառումից, կազմակերպչական առումով հետաքրքիր էր։ Անչափ, շատ մեծ և շքեղ միջոցառում էր և խոսքեր չկան ուղղակի։ Ինչ տվեց ամենակարևորը, կխնդրեմ երեխաները պատասխանեն, նախ ինչ տվեց, հա։ Ինձ համար մեծ պատիվ էր ներկայացնել Հայաստանը, ես շատ ուրախ եմ, որ մասնակցեցի այդ միջոցառմանը, մենք արժանացանք մեծ գովասանքների և խոսքերի այլ ազգիների կողմից, դրանով պարտ եմ և ի վերջո պարտ եմ, որ հայ եմ և ծնվել եմ Հայաստանում։ Կեցես։ Ուրախ էիր, որ լորում ազնես ներկայացնում։ Այո։ Ինչ էիր ուրախ, Լույսա ջան։ Ինչ պատմեցիր նրանց, խոսում եք արդյոք ամեկդ, ինձ թվում է պետք է ներկայացնեք, չէ՞, նաև խոսքի մեջ, թե որտեղից եք եկել, ինչով եք զբաղվում, ի՞նչ առանձնացրեցիր լորեթիներից, որ նրանց ասել որ նախանձվեին, էլի, ինչ չունեն։ Մենք հրավիրեցինք նրանց մեր երկիր, մեր ընկերներին հրավիրել ենք և հույս ունենք, որ կայցել են մեզ։ Եվ չեք նախբնությունը գովեցինք։ Ահա։ Մեր հնամենի վանքերը շատ գովեցինք, հուշարձին։ Եվ սկզբից մի քիչ երեխաները այսպես դեռ չգիտեինք, որ ազգն են, այ մենք տարբերվում էինք, որովհետև մենք այսպես էինք հագնված մեր վերնաշապիկներով, բոլորը գիտեին, որ մենք հայ ենք, ու բոլորը աղմենի աղմենի էին անում, բոլորը մեզ ճանաչում էին, բայց իրենք սկզբից չէինք ճանաչում, թե իրենք որ ազգն են, մի քիչ այսպես, բայց հետո արդեն սկսեցինք ավտոբուսի մեջ երգել, պարել, շփվել, իրենք երգում էին իրենց լեզվով, մենք էլ հայերեն էինք երգում, մեր հայկական երգերը, ու նրանք շատ հավանեցին իմիջիայլոց մեր ազգագրական, մեր ժողովրդական երգերը շատ հավանեցին հայերեն։ Ելույթի հետո, ելույթից հետո տպավորությունները, ժյուրի կազմ գոյություն ունի արդյոք։ Այո, այո։ Եվ ինչպես են նա քվեարկում, ներկայացնում, ի վերջո լավագույն կա, նաև այդ մասին, հա, ինչպես են տրվում լավագույնը։ Ժյուրին էր որոշում լավագույններին և ասենք մեկ ընդհանրապես ասենք պարից մեկ խումբ, կերպարվեստից մեկ, ամենավանակարգից մեկ հաղթող կար։ Եվ ո՞նց է, կներես Արփինե ջան։ Սա այն պատվոգիրը է, եւ այո, որ մեզ տվել են մասնակցության համար։ Մասնակցության համար։ Հա։ Եվ ո՞րտեղ պետության մասնակցություններ, որ ձեզ ավելի շատ դուր եկավ։ Կար այդպիսի պետություն։ Մարոկոյի։ Նրանք ֆիլմ էին պատրաստել ազատության թեմայով, ճիշտ է ֆրանսերեններ չէինք հասկանում, բայց այնքան լավ էին ներկայացրել, որ արդեն պարզ էր, թե ինչ է կատարվում այնտեղ և ինչ է իմաստը։ Ահա, բարի։ Գցանք նաք էլի լինի նման ծրագիրի վերջի մասը։ Այո։ Ինչի։ Որտեղ ամեն ինչ կազմակերպած էր շատ լավ ու ամեն ինչը բարձր որակի մեջ էր, այսինքն այնտեղ կային 3000-ից ավել աշակերտներ ուսանողներ այդ միջոցառման ընթացքում, բայց չնկատեցինք այնպիսի կողմնապահություն կամ ինչ-որ բան, որ մյուսը Ֆրանսիայից է, մյուսը այլ ազգի։ Խտրականություններ չկային այնտեղ։ Այսինքն, որքան որ հասկանում, ձեզ ավելի մասնավորապես երեխաներին ավելի շատ ոգևորել էին, որ բոլորը հավասար էին իրար։ Եթե ես չեմ սխալվում, ամեն տարի խորագիրը այլ է լինում և այս անցած տարի կարծեմ խաղաղությանն էր խորագիրը, իսկ այս տարի արդեն ազատություն, հա, կոնկրետ ներկայացնել մի ժամանակաշրջանում մի մրցույթի, որտեղ միջազգային հանրությունը ներկա ու նաև ներկայացնել այնպիսի ժամանակաշրջանում, որ երկիրը պայքարում է հենց ազատության, անկախության ի վերջո և անընդհատ պայքարի մեջ է, արդյոք դա էլ կողմից իր հերթին ձեզ ոգևորող հանգամանք էր հանդիսանում, խնդրեմ, հերթով կարող եք պատասխանել։ Դա մեզ ոգևորեց այնքանով, որ մենք ընդհանրապես չկաշկանդվեցինք բեմի վրա, մենք զգում էինք ինչպես մեր տանը։ Բոլորը, երբ իմանում էին, որ մենք հայ ենք, շատ էին ողջունում մեզ, նրանք բոլորն էլ սիրում էին հայերին։
Եվ ուրախ էին, որ մենք այնտեղ նույնպես մասնակցում ենք եւ բար ենք ներկայացնում։ Բազմաթիվ ազգերի մեջ ֆրանսիացիները, որ անցնում էին, ասում էին, «Օ, Արմենի, Հայաստան», ասում էին, «Հայոց, մեր թակուսից կամած ձայնով», ասում էին, «Մենք սիրում ենք Հայաստանը շատ»։ Շատ հետաքրքիր էր, որ չորս կողմից մոտենում էին ու ողջունում էին։ Եվ այն փաստը, որ այս տարի խորագիրը հենց ազատությունն էր, դա ավելի ոգևորիչ էր, դա մեզ մեծ ուժեր տալիս եւ թվեր։ Ահա։ Լիզան, ինչ որ բան չունի ասել եմ սերում։ Նաեւ բեմի վրա, որ մենք ներկայացրեցինք մեր Հայաստանը, այլ ազգիները հենց մեզ ոգևորում էին, քաջալերում էին բեմից եւ մենք դրանից ավելի ոգևորված, ավելի մեծ ուժով կարողացանք մեր երկիրը ներկայացնել։ Այս պատկով։ Այնուհետև շատ հարցնում են այդ բարի մասին, թե ինչու հենց ընտրեցինք Արցախ թեման այդ բարի համար։ Մենք իրենց պատմեցինք այս վերջին գրիվները, որը պատահում էր Հայաստանը։ Եվ նրանք ավելի ոնց որ լավ հասկացան բարի իմաստը եւ ավելի ոգեշնչեցին մեզ։ Ինչու որոշեցիք հենց դա կապված այդ օրերի հետ, բարի ենք որոշել եւ այդ դրայթ համընկավ։ Համակի ազատության թեման այդպես էինք տեսնում։ Մեր ցավն ու ապրումները այդ բարի միջոցով ներկայացրեցինք բոլորին։ Ահա, ինչպես դու։ Եվ բացի միջոցառումը եւ միջոցառման հետ կապված ծրագրերը, նաեւ տեսարժան վայրեր էին ձեզ ուղեկցում։ Ահա, մի փոքր էլ խոսենք դրա մասին, հա։ Մենք մեզ ուղեկցեցին Սենտ-Տրոպե քաղաքը, Ծովափնյա, որը միջերկրականի ափին է։ Քաղաքը շատ մեծ տպավորություն թողեց մեզ վրա։ Ամբողջ քաղաքը ոգեշնչված էր միջնադարյան ոգով ու մարդիկ այնտեղ հնություններին շատ մեծ տեղ էին տալիս։ Շատ գեղեցիկ քաղաք էր, շատ գեղ ջերմ մարդիկ էին այնտեղ ապրում, ոգևորված ենք երբ։ Եվ պետք է ասենք, որ ոչ մեկ անտարբեր չէր անցնում մեր կողմով, մեր կողքով, ոչ մեկ անտարբեր չէր անցնում։ Հայերի հանդիպեցիք այնտեղ եւ ինչպես էր տպավորությունը, եթե հանդիպել եք։ Չենք հանդիպել։ Չեք հանդիպել, չէ։ Ահա, ցավոք։ Եվ խնդրեմ։ Եվ ես ասում եմ, մենք ամենակարևոր կարծես թե մոռացանք եւ որ հաղորդումը դեռ չենք սկսել, հարգելի հեռուստատողներ, Քրիստինան մեզ ներկայացրեց, որ հենց այս պաստարով էիք որոշել, որ անպայման պետք է մուտք գործեք փառատոն։ Ինչու հենց այսպես։ Բոլոր մասնակիցները ունեին նման պաստար, այստեղ գրված է ուսանողական գարուն 2016, այս տասախցիկի մոտ, ահա, 2016 ուրբաթ մայիսի 20-ին Բրինյոլում, այստեղ մեր տվյալներն են, համար 8 դպրոց, Սպիտակ, Հայաստան։ Հիմա կարող եք, բայց արդեն ֆրանսերեն ու բացենյակից ողջունել ֆրանսիա հայ բոլոր մեր հեռուստադիտողներին, որտեղ աշխարհի տարբեր անկյունների հայեր անպայման ոչ միայն հայերը նայում են բացենյակ։ Այո, խնդրեմ։ Մեծ հաճույքով։ Je voudrais saluer tous nos amis français et je voudrais dire comment on était content de nous trouver en France ces quelques jours et de représenter l'Arménie à Brignol. Եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան, խնդրեմ կարող եք ներկայացնել։ Ձեր ամեկը ձեր խոսքը։ Ցանկանալի շնորհակալություն հայտնել եմ բաց Սենյակին։ Մենք բացին այստեղ եւ հետաքրքրեցին իրենց այս մեր բարը։ Եվ կցանկանայի շնորհակալություն հայտնել մեր պարսուցին եւ ընկեր Քրիստինեին, որ այսպիսի բանը կարողացան դարձնել հնարավոր մեզ համար, ընկեր Մելինեին եւ ընկեր Քրիստինեին։ Մենք, ահա, ես համոզված եմ, անպայման կդիտեմ, դուք ավելի ցերկով եք։ Նախ շնորհակալություն կհայտնեմ այն կազմակերպությանը, որոնց շնորհիվ, որոնց ջանքերի շնորհիվ հենց մենք ընտրվեցինք, եւ շնորհակալություն կհայտնեմ ընկեր Քրիստինեին, ում շնորհիվ մենք գնացինք, եւ ընկեր Մելինեին, որ մեզ սովորացրեց Պարը։ Ահա։ Իսկ ես ցանկանում եմ իմ երախտագիտությունը հայտնել մեր Լոռու մարզպետարանին, Հանդինես պարոն Նալբանդյանին եւ պարոն Ասլանյանին, որ նման հնարավորություն ընձեռնեցին մեր այս լավ բալիկներին, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել նաեւ մեր դպրոցի տնօրինություններին, ովքեր ամեն հարցում աջակցել են մեզ։
Իսկ ես շնորհակալություն կուզենամ հայտնեմ հենց ֆրանսիացիներին մեզ ջերմ ողջունելու, դիմավորելու եւ պատվելու համար։ Այո, չմոռանաք շնորհակալություն հայտնել նաեւ ՊԱԿ-ի շրջանին եւ իրենց մարզպետ Քրիստիան Էստխոզին այսպիսի շքեղ-շքեղ միջոցառում կազմակերպելու։ Քանի որ մենք բարեկամ երկիրներ են կոչվում, բարեկամ մարզեր են կոչվում, կարծում եմ դարավս արձեր են կարող եք մի անգամից դետատետ տարբերակով ասել շնորհակալություն։ Նաև ձեզ մեր շատ սիրելի հյուրերին, իսկ մենք հարգելի հեռուստադիտ դիտողներ շարժվում ենք առաջ եւ գեղեցիկ երաժշտական կատարում։ Այո, բայց այդ երաժշտականը հենց այսպես երաժշտական կատարում չէ, դա այն պարն է լինելու բարեկամներ, որը որ հնչել է Ֆրանսիայում։ Ֆրանսիայում եւ հենց այս ռեգիոնում ներկայացնելով ուսանողական փառատոնին Լորու մարզը Հայաստանն ու Սպիտակը։ Շնորհակալ ենք անչափ։ Քանցնած որ հաջորդ անգամ դուք արդեն հնարավորություն չեք ունենալ ուսանողական փառատոնին մասնակցել, որտեղ տարբեր տարածաշրջաններ են ընտրվում, բայց հուսանք էլի առիթներ կլինեն։ Հաջողություն։ Հերստատողներից ես նշեմ, որ վերադարձից հետո մարզի պատվիրակությանը ջերմ ունցնելության արժանացնելու համար Լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը նամակ է հղել փառատոնի կազմակերպիչներին, հայտնելով իր երախտիքի խոսքը ջերմ ունցնելության համար բարեկամ մարզին։ Նում եք մեզ հետ, որ պտտ հետաքրքիրն առջևում է իսկ հիմա հենց այն պարը, որ հնչել է ֆրանսիական հողի վրա։ Thank you.
Բայլուս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր այն հեռուստադիտողներին, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին, եթերում ինչպես տեսնում եք բաց սենյակն է, փորձում ենք այսօր ձեզ հետ ակրկիրը մատուցել հատկապես կենթանիների մասին եւ այսպիսի վիճակագրական փաստ եմ ես հասել, որ ամենավտանգավոր մարդասպանը ոչ շնաձուկն է, ոչ կոկորտիլոսը եւ ոչ էլ այլ առհասարակ գիշատիչ կենթանիները, նրանք ընդամենը այդ վարկանիշային աղյուսակում 15-րդ տեղն են գրավում։ Վիճակագրության համաձայն մեղուներն էլ կան, բայց կրկին շատ մեծ տեղ չեն գրավում։ Վիճակագրության համաձայն շնաձկան հարցակումից տարեկան 10 մարդ է մահանում, նույնքան մարդ մահանում է գայլերի հարցակումից, արյուծներն ու փղերը տարեկան 100 մարդու սպանության պատճառ են դառնում, 500 մարդու սպանության պատճառ գետտադիերն են դասվում։ 1000 մարդ մահանում է կոկորտիլոսներից, շների հարցակումներից որքան էլ տարօրինակ է, 40,000 մարդ է մահանում, իսկ ահա օցի խայթոցից 50,000 հետաքրքիր է, որ այդ վարկանիշային աղյուսակում կենթանիների հետ մեկտեղ նաև տեղ է գտել մարդը։ Ամենամեծ մարդասպանը մարդը է, Արփինե ջան։ Իհարկե մարդն է, բայց հետաքրքիրն այն է, որ հենց կենթանիների մեջ նաև ներառել են մարդու քանի օրգանիզմ։ Ահա, եւ մարդու ձեռքով տարեկան 475,000 մարդ է մահանում։ Ահա, սակայն այո, սակայն վարկանիշային աղյուսակը ոչ ավել, ոչ պակաս գխավորում են մոծակները։ Այս սեզոնը բացված է նրանց դեմ պայքարելու, թե որոնք մալարիայի փոխանցողներն են բարեկամներ։ Հետազոտության մեջ նշվում է, որ հիվանդությունը տարեկան 600,000 մարդու կյանք է խլում, մալարիայի մասնախոսքը գնում, որի հենց հիմնական տարածողները հանդիսանում են մոծակներ։ Այսինքն ամենագիշատիչը հենց ոչ ավել, ոչ պակաս մոծակներն են։ Ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների տարեկան աշխարհում մալարիա 200 միլիոն դեպք է գրանցվում, որոնց 90%-ը հենց Աֆրիկայում։ Երևանի կենդանաբանական այգի ենք տեղափոխվում եւ ինչպես ես վերաբերվում գետաձիերին։ Անահիտ, գիտես, որ ասեմ, սիրում եմ, չեմ սիրում, բայց քանի որ նրան կենթանի են, ինձ թվում է յուրաքանչյուր կենթանի օրգանիզմ ունի իր հետաքրքրությունը, պետք է փնտրել եւ գտնել։ Ես շատ նեղված եմ, որովհետեւ ձիու նման սիրուն, գեղեցիկ, բայց գետաձիեր Կենթանու, ինչպես ասեմ, անվան սկզբում գետ տարբերակն է միանում եւ դարձվում է։ Այսինքն ձին ինքը երիտասարդ է եւ գետաձինն արդեն ծեր է։ Ահա։ Դու այդպես ես մեկ բանանել։ Ես ունեմ, այո, կսմեք դեմ կարծիքսել ասած։ Ահա հարգելիներս, Անահիտը ձեզ ճիշտ ասեց, մենք տեղափոխվեցինք Երևանի կենդանաբանական այգի եւ նրա բնակիչներից մեկի մասին պետք է խոսենք, գետաձիու մասին, որը Երևան է բերվել 1989 թվականին, 2 տարեկան հասակում էր նա այդ ժամանակ գտնվում Նիկոլայևի կենդանաբանական այգուց։ Հայտնի է այս կենդանիների 2 տեսակ՝ սովորական գետաձի եւ լիբերիական կամ թզուկ գետաձի։ Երևանի կենդանաբանական այգու գետաձին սովորական գետաձիերի այդ տեսակին է պատկանում։ Այդ տեսակը գրանցված է բնության պահպանության միջազգային միությունում, կարմիր ցանկում, խոցելի կարգավիճակով։ Այսինքն նրանք նույնպես ոչ միջազգային եզմին են գտնվում եւ պետք է նրանց ուղղակի պահել, սիրել եւ պահպանել։ 28-ամյա մանուկ գետաձին, պատկերացնում եք բարեկամներ, գետաձի, բայց մանուկ 28-ամյա։ Կարծես է երիտասարդ ձեռնադրական ինչ-որ խումբ է։ Մի հատ եղված լինի, շատ ինձ ուրախացրեց այս որակավորումը։ Մի խոսքով այդ գետաձին օրերս էվթանազիայի կընդարկվի, այս մասին տեղեկացվում է Երևանի կենդանաբանական այգուց։ Թեև համարում է, որ գետաձիերի կյանքի տևողությունը կարող է հասնել 40 տարու, հայտնի է նաև, որ այս կենդանիները երկար կյանք չեն կարող ունենալ, նաև սեղանատանների քայքայումից հետո։ Բնությունը ինչքան հետաքրքիր է, ինչքան ուսումնասիրում ես, ինչքան ճանոթանում ես, հասկանում ես, նայ, երբ մարդու մոտ նորից սկսում են սեղանատամները ցավալ, նա կարծես թե շատ լուրջ խնդրի առաջ կարող է կանգնել եւ ոչ հետևողականությունը կարող է ատամնաշար ուղղակի դուրել այսպիսով։ Իսկ ահա գետաձիերի տարբերակում սեղանատամների քայքայումից հետո կարծես թե կենթանու մահը վրա է հասնում։ Այո։ Այնպես որ հարգելի հեռուստադիտողներ, պետք է մնաք Ֆորտունա մարզայինի եթերում, քանի որ մենք շարունակելու ենք երկնե դրամաները։ Այո, այս պահին երկն է գալիս, բայց երկից հետո մեր հեռուստադիտողներին կրկին հետաքրքիր նյութեր են սպասում։ Այնպես որ մենք այդ որոշատեր հետաքրքրին արժեվում ենք այս պահին ուզում ջերմ ողջուներ։ Այ այսպես ուղարկել բոլոր նրանց, ովքեր մեզ դիտում են YouTube-ի մեր դիտում Ֆորտունա 1 TV-ին։ Բարի լույս։ Գնացինք։
Հարգելի հեռուստատեսողներ, ծրագրի այս հատվածը առավել քան հետաքրքիր է լինելու, իսկ դուք մինչ այդ մտածեք, փորձեք հասկանալ, դուք կենսակերպով բու եք, թե արտույտ։ Իսկ որպեսզի ավելի պարզաբանեմ, նրանք, ովքեր սիրում են ավելի վաղ արթնանալ և իրենց գործերը անպայման սկսում են նախաճաշով սկսված, այսինքն, երբ որ լույսը բացվում է, նրանք արդեն ոտքի վրա են լինում, կանգնում, պատրաստ իրենց ծրագրերին։ Իսկ նրանք, ովքեր սիրում են իրենց բոլոր աշխատանքները կազմակերպել գիշերը և գիշերային քունը նրանց համար, չէ, նրանք էլ իրենց տեսակով կոչվում են բուեր։ Մենք այս մասին ամենահետաքրքիր հատված ամենավերջում է, իսկ մինչ այդ ոչ պակաս հետաքրքիր հատվածներից ենք խոսելու։ Ապրես, քեզ ո՞ր ամենատարինակ ինֆորմացիան, որ լսել ես, որ մարդիկ, ասենք, օրինակ, գիշատիչ են պահում տանը, դա ո՞րն է եղել։ Ինչի՞ հանդիպել ես կամ շրջապատում կա այնպիսի մարդիկ, որ գիշատիչ են պահում։ Շրջապատում չէ, հաստատ չկա։ Քանի որ ընտանի, բայց նրանց համար դա ընտանի է կոչվում։ Ոչ, դա նույնպես չկա, սակայն գիտեմ, ինձ համար ոչ թե գիտեմ, միշտ տարօրինակ է եղել, որ ասում են յուրաքանչյուր տուն, սեփական տան մասին է խոսքը, որ ունեն իրենց համար նախատեսված օծ։ Այո, օծ։ Հենց մենք տատիկիս տանը նույնպես կա այդպիսի օծ, որից որ մեր մեծերը, տան մեծերը մեզ միշտ ասում էին, դուք պետք է չվախենաք, քանի որ նրանք այս տան օծն են, նրանք ձեզ վնաս չեն պատճառի։ Այ դա ես միչև հիմա չեմ կարողանում հասկանալ։ Դա չօծում է գծում։ Ում։ Դա քացնողին։ Ահա։ Ահա, փաստորեն պետք է զգուշ լինել։ Պետք է զգուշ լինել։ Իմ համար թիվ 1 գիշատիչ է հենց համարվում են օծերը, թիվ 2 գիշատիչ է համարվում են մեղուները։ Ահա, եւ Եվ թիվ 3 գիշատիչի մասին չեմ խոսի, որտեղ ես ասած, որ մենք հասկացանք։ Մենք հասկացանք, թե ովքեր են թիվ 3 գիշատիչները։ Մենք կխոսենք այդ մասին, նաև հարգելի բարեկամներ, իսկ մինչ այդ վերջին մի քանի տասնյակների ընթացքում տանային կենթանիների շարքեր, այնպեսի կենթաններ է սկսել լրացնել, ովքեր որ զարմանքի առիթ կարող են տալ։ Ոչ միայն խոզեր, այծերը ու նաև լեոպարդներն ու վագրերն են այս հորիզոնականները գլխավորում, այլ նաև գետաձիերը։ Մարդիկ սկսել են տանը պահել գետաձի, ասենք օրինակ հավի փոխարեն, ինչպես կարելի է գետաձի պահել հավի փոխարեն։ Նրանք ոչինչ ազման եստրին են գտնվում, մարդիկ փորձում են տանը պահպանել։ Ես վրա շատ է ազդել այդ հանգամանքը։ Իսկ ես ուզում եմ ոչ, չէ, լավ չեմ ուզում։ Ուզում եմ ասեմ ոչինչ ազման գետաձի։ Շատ չակերտավոր գեղեցիկ կենթանին է, շատ։ Վերջերս նորածով է դարձել տանը պահել սարդերի, օյ, ինչպես նաև սարդանման բոլոր կենթանիների։ Մասնավորապես կոլոպենդրա հսկայական չափերը հասնում են 25 սանտիմետրի և սա արդեն իսկ համարվում է տնային կենթանի։ Մարմինը բաղկացած է 22-ից 23 բաժիններից, որոնցից յուրաքանչյուր մոտ 2 ոտք կա։ Այս կենթանիներն ապրում են Ջամայկայում, Պուերտո Ռիկոյում և Հարավային Ամերիկայում։ Կենթանին ունի բավականին ուժեղ ծնոտ և ծնոտներ, նրանք մի քանիսն են, որոնցով կարող է ցավացնել ու խայթել։ Բացի այդ, ծնոտների մոտ տեղակայված են թունավոր գեղձեր և թույն օգտագործումը զոհին սպանելու համար սոմնախոշոր միջատներով, փոքր կրծողներով, թռչուններով ու չղջիկներով, խղճղջիկներ։ Բացի վերնշյալը, այս հրեշը նաև չափազանց ագրեսիվ է, դե բնականաբար, եթե նա այդպիսի շարժումների է դիմում, այդպիսի գործոններ ունի, այո, իր օրգանիզմում, ուրեմն ագրեսիվ կարող է լինել։ Կիադասում է հարցատվել, քան պաշտպանվել ագրեսիայի տարբերակին, որքան քաղցած է, այնքան ավելի ագրեսիվ է։ Այլ ասել, ախր բնական երևույթ է, եթե քաղցած է, ուրեմն ագրեսիվ է։ Մարդիկ էլ են տարօրինակ, քաղցած, ագրեսիվ կենթանուն ինչու են ընտանի համարում։ Իսկ թվում է մարդիկ էլ են երբեմն ագրեսիվանում եւ քաղցած։ Հաստանում են միմյանց։ Չնայած որ բոլոր հատկանիշների նրանք ավելի նորաձև են դառնում էկզոտիկ տնային կենդանիների սիրահարների համար, մարդ որքան պետք է հետաքրքիր էկզոտիկ տեսակ իրեն համարի, որ այսպիսի երևույթներ տանի իր տունը բանի։ Իսկ միգուցե ժամանակի ընթացքում նրանք իսկապես կդառնան տնային կենդանիներ։ Այո, կենդանիների, էկզոտիկ կենդանիների պաշտպանը Բացենյակում Արփինե Հակոբյան։ Այո։ Եվ այսպիսով սիրելիներս, մենք կտրուկ անցում պետք է կատարենք Անահիտի նշած այդ գիշատիչ կենթանիների սովորական հասարակ մարդկանց։ Եվ Անահիտի, ինչպես այդ բաժնից գնանք դեպի, արի, քանի որ խոսելու ենք արտույտներից ու բուերից ու թռչուններին, հա, արդեն դե եթե խոսում ենք ենթանես, թռչունները կնեղվեն, բայց այդքան գեղեցիկ ասում ենք բնությունը, հա, այս կոմենքում դրա համար խոսենք շատ-շատերի համար սիրելի բուերից։ Լավ։ Շատ-շատերի համար սիրելի, իսկ քեզ համար անելա։ Ինձ համար էլ արքինը։ Ահա։ Այո։ Դու չունես փուխ։ Դե կարծում եմ ունեմ, եթե շփվես ինձ հետ կունենամ։ Լավ։ Դա ես։ Բուն անտարը մնանք թռչունը ապրում է ծառերի
հասցեակում բարեկամներ մամնի վերին մասը գորշագույն է, ստորին մասը շիկավուն։ Աչքերը խոշոր են ու դեղին սնվում է կրծողներով ու մանր թրջուններով։ Համարվում է ամենահետաքրքիր թրջուններից մեկը եւ կարծես թե աշխարի բոլոր անկյուններում նրան կարելի է հանդիպել Հայաստանում։ Եվս վերջերս մեր գործընկերներից մեկը իր շենքում, հա, այսպես բնակարանում գտել էր բու։ Իհարկե նա նրանց չէր վնասել, բայց նրանք այնքան էին վախեցել, որ սեփական տարբերակով էին վնասվել այդ բույս։ Բուն ինչ կարող են անել։ Եվ այսպիսով, բացի բու թրջուն տեսակը, գոյություն ունի հարգելիներս նաև բու մաստ տեսակ, եւ դա, ինչպես հաղորդման սկզբում Անահիտը նշեց, բու մարդկային տեսակները չքնող մարդիկ են, ովքեր շատ ակտիվ են լինում գիշերային ժամերին, իսկ առավոտյան ժամերին հոգնածություն եւ թուլություն են նրանց մոտ։ Ես բու տեսակ եմ, Անահիտ, եւ այստեղ նաեւ վատ միտում կա, որը կասեն քիչ անց, արդեն դեռ հենց հիմա ասենք, ես ուզում եմ ոչ պետք է ներկայացնեմ արտույթ տեսակը, որ այդ տարբերությունը արդեն կարողանանք հասկանալ։ Կարծիքս տեսակի պատկանող մարդիկ, հարգելի հեռուստատիտողներ, նրանք շատ ակտիվ են ցերեկային առավոտյան ժամերին, իսկ արդեն երեկոյան ժամերին նրանք թուլանում են եւ անմիջապես հոգնությունն է առաջ գալիս։ Եվ մեր հոգեբաններն ու հետազոտողներն ասել են, որ պետք է աշխատեն ոչ մի կերպ բու եւ արտույթ տեսակի մարդիկ միմյանց հետ զույգ չկազմեն, քանի որ վիճաբանություններ են անընդհատ դրանց միջեւ։ Դա քսի չես գործել կազմակերպում առավոտը, ասենք օրինակ եթե կին է, ահա, բու է, ամուսինը արտույթ, գնա քնելու։ Չէ, չեմ քնում, գործեր կազմակերպի, ասես կրիր։ Ահա, ու այդպես մարդը բու է, նախընտրելի է, որ տեսակով բույի հետ կյանք կապեք, ոչ թե տեսակով արտույթի։ Այո, սա իսկապես լուրջ հարց է, քանի որ նրանք տեսակով այդպեսին են եւ փոխվելու համար շատ դժվար տարբերակներ պետք է գործի դնեն։ Բժիշկներն ու հոգեբանները գտնում են, որ բոլոր մարդկանց 1/6-ը արտույթներ են, 1/3-ը բու էր։ Մարդկության մնացած կեսը չի ընդհարվում օրական հստակ ռիթմին, այո, մենք բու տեսակն ենք եւ մենք պատկանում ենք 3-րդին։ Նրանց օրգանիզմը գործում է առավել համաչափ առանց փոթորկոտ տատանումների, այնպես որ երրորդ տեսակի մարդիկ թերևս ամենանորմալ տեսակին պատկանող մարդիկ են։ Բայց ասում են նաև, չգիտեմ դա որքանով է ճիշտ, ասում են, որ գերակշռողը առհասարակ հենց բու տեսակներն են, նույն հոգեբաններն են ասում, որովհետև եւ առհասարակ տեսակի վրա կարող է մեծ ազդեցություն ունենալ նաև աշխատանք, սովորաբար կան աշխատանք, եւ որ դու ուժամերի ես անում, ասենք օրինակ գործեր կազմակերպելով, եւ ինքնստինքյան կապվում ես բու տեսակի հետ եւ գործում ես քո արտույթ տեսակը, բայց այստեղ կա նաև հակասություն, որ ավելի առույգ ու աշխատունակ են հենց արտույթ տեսակները, նրանք մը ֆիքսված ժամանակաշրջան, ֆիքսված ժամի, արտանու ֆիքսված ժամի եւ կանոնակարգ գոյություն ունի։ Նաեւ բու տեսակի նպաստող հանգամանք է հենց ինտերնետը, չեն կարող այդ փաստը չասել, որովհետեւ շատ-շատ մարդիկ հենց ինտերնետի պատճառով է, որ դառնում են բու տեսակ։ Այնինչ ես երեք դարա բու տեսակ սցենարը գրելու պատճառով։ Այո, ես էլ դարա բու տեսակ սցենարը սպասելու պատճառով։ Այսպես որ սիրելի հեռուստատիտողներ, մնում եք Ֆորտունա Մարզայինի եթերում, քանի որ գիշերային գրված հետաքրքիր նյութերը ձեզ են սպասում։ Կամաց խոսիր, քնած մարդ։ Ահա։ Գնացինք։ Այսօրվա մեր եթերաժամի վերջին բաժնում ենք թերևս արդեն գտնվում սիրելիներից, եւ այս բաժնում հատուկ Անահիտի եւ Պինգվիններ սիրող մարդկանց համար, ասում ենք, որ շատ հետաքրքիր է եւ ուսադրի է, բայց ես էլի սիրում եմ։ Այո, բայց Պինգվիններին ավելի շատ։ Այո։ Ահա։ Պինգվիններին իսկապես մանկության մեջ ասես տպավորված մուտքն է երևի, հա, որ անթա տպավորություն է գործել եւ փողել։ Ոչ միչեվ այսօր նաեւ, այո։ Եվ պինգվինաշեն գնալու ցանկությունը եւ փոքրեց։ Պինգվինները, այո, պետք է ասենք, որ պատկանում են 40 տեսակի թռչող թռչուններից, եւ շատ հետաքրքիր փաստեր կան կապված պինգվինների հետ, որոնք որ հենց այս բաժնում մենք փորձենք ձեզ ներկայացնել։ Հետաքրքիր փաստերից առաջինը հետեւյալն է, որ Էգ եւ Արու պինգվինները արտաքնապես չեն տարբերվում իրարից, այնպես որ դուք եթե տեսնեք, միանշանակ չեք կարող տարբերել պինգվինը Էգ-ի հետ, թե ոչ։ Բայց ասենք, որ պինգվինները ձվադրում են հենց ձմռանը եւ ամանմիջապես ձյան վրա 10 սանտիմետր տրամագծով եւ մոտավորապես 400 գրամանոց ինձվով։ Այո, երրորդ հետաքրքիր փաստը, որ շկրկին կապված է պինգվինների հետ, այն է, որ նրանք իրենց սնունդը հայթայթում են բացառապես ջրում, մեկ անգամ սուզվելիս կարողանում են մինչեւ 30 ձուկ որսալ, այնպես որ շատ առատ են ապրում պինգվինները։ Պինգվինների տեղաշարժման ամենանախընտրելի տարբերակը փորի վրա սառույցների տարբերակն է եւ ձյան վրա սահելը, որ զվարճացնելու ձև է առաջացնում ոչ միայն տեսնողների, այլ նաեւ հենց պինգվինների մաս։ Եվ 5-րդ հետաքրքիր փաստը
հետևյալն է, որ փաստում են պինգվինները կերակուր հայթայթելու ժամանակ ոչ միայն կերակուրն են կուլ տալիս, այլ նաև քարեր եւ քարախիճ, որոնք նպաստում են, չէ, բայց գիտես, այստեղ հետաքրքիրն այն է, որ լավ միտումով է դա տեղի ունենում, կարևոր դա նպաստում է նրանց մարսողության լավացմանը։ Այնպես պինգվինները այն կենդանիների սարքին են դասում, որոնք ունեն ատամներ եւ որսը կատարում են կտուցների միջոցով նեղություն թռչունների դասին են դասում։ Այո, թռչունների։ Եթե դա քրքիր փաստն այն է, որ պինգվինների մարմնի նորմալ ջերմաստիճանը 30 աստիճան Ցելսիուսը։ Ամենախմբված ու համախմբված կենդանական աշխարհի ներկայացուցիչներն են պինգվինները, նրանց կարելի անընդհատ տեսնել խմբերով եւ անհատապես գրեթե երբեք, որովհետեւ նրանք ցանկացած գործողություն անում են հենց խմբերով, զվարճանք լինի, համախմբված են նրանք եւ անգամ ջրում լողալիս նրանք խմբերով են լողում։ Այո, եւ վերջում հարգելիներս, շատ ոտ մի փոստ, քանի որ պինգվինները ասում են, որ ապրում են այո 15-ից 20 տարի միայն, եւ այ դա շատ ոտ է։ Նրանց նորմալ ջերմաստիճանը հանդիսանում է 38 աստիճան Ցելսիուսը։ Այո։ Ահա։ Այս չէ տարբերվում մարդկանցից այդ առումով։ Այո։ Ահա, այսպեսի հետաքրքիր տարբերակներ ունի բնությունը եւ կենդանական աշխարհը եւ շափազանց հետաքրքիր է, օրեցօր կարելի է իմանալ այնպիսի նորություններ, այնպիսի թարմացումներ հայտնվեն, որ մտածում ես ասքան զարմանալի բնաշխարհ որտեղից ու ոչ միայն բնությունն է, նաև հենց կենդանական աշխարհը անընդհատ զարմացնում է մարդկությանը։ Այո, եւ թող որ այդ զարմանքները լինեն հետաքրքիր եւ այն լավ առումով, այո, հաճելի։ Շնորհակալություն ենք հայտնում Ֆորտունա Մարզայինի ընտրելու համար, հարգելի հեռուստադիտողներ, այսօրվա համար նախապատրաստել ենք այսքանը, յուրաքանչյուր աշխատանքային օր չենք մոռանում, միանում ենք Ֆորտունա Մարզայինին եւ բաց սենյակից ես միշտ ասում են բարի լույս եւ բարի առավոտ այսօրվա համար այսքանը։ Եվ սովորաբար մարդկանց կեղծանուններ են, չէ՞, դնում ասում կենդանիների կամ թռչունների անով, գուցե նաև հաշվի առնելով այն փաստը, որ նրանք սիրում են պինգվիններին, բուերին, չգիտեմ, գետաձիերին։ Այո, դու բու պինգվին տեսակն ես։ Այո, բու պինգվին տեսակն եմ։ Մի նեղացեք, մի վիրավորվեք այն հանգամանքից, որ ձեզ ասենք անվանում են հենց այդ անուններով։ Գուցե դրա մեջ էլ փաղաքշական տարբերակ կա, ասածս դա է։ Կանդիպենք եթերում, լավ մնացեք, հիշեք ու հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հաճախություն։